Ay, küçük oğlum. Oyunu parçalı. Bak, anket. Hiç tahmin aşağıda. Մարդը մոտ առաջացում եւ օրինակ ինչ որ մեկը սпасում։ Բայց դες մի հետաքրքի բան պատմեմ, որ ուչեվը չեն եղել։ Սիսնա չես երբ դիքերում զինվորների շնորհավոր 3-4 օր առաջ։ Արդեն զորացրվող զինվորներից մեկին հարցրեցի. Ինչն է քեզ բանակի հետ կապում, ասես կարոտը։ Ասես դու զառայություն գալուց առաջ մտածում էի, որ կարոտել եմ տնեցներ, հիմա գնալուց առաջ մտածում եմ, որ ստեղ ամեն ինչ կարոտել եմ։ Եվ զինվորական անցուդարձը եւ զինծառայող ընկերներին եւ հրամանատարներին ու շատ անկեղծ էր ասում։ Դարձուն Միքայել Արտուրի։ Ո՞նց եք ձեզ գում տրամադրությունը, ինչպես ասեմ։ Տրամադրությունը շատ լավ։ Առաջին անգամ գրում եք զինվորական համազգեստ, ո՞նց է։ Չեմ կարող բացատրեմ ինձ ձեւի մեջ սնչակատեմ, բայց արտացով ոչի բան։ Դեռ քանի որ դու չես գնացեք ոչ չաս, տեսեք չես կարա իմանաս ինձ ձեւը քո հետ կատարվում։ Իսկ տրամադրվածությունը ինչպեսին է, ո՞նց է ծառայությունը պատկերացնում։ Ծառայությունը պատասխանատվությունը դա հաստատ լինելու է, ծառայությունը պատկերացնում շատ լավ։ Ծառայության շատ գայսա զինվորից, ոչ թե կողիներից։ Ճիշտն ասած, ես զինվորական սովորել եմ ու հեշտ եմ պատկերացնում, որտեվ այդ փուլերը անցել եմ էլի հիմնականում։ Իսկ զինվորական համազգեստ կրելը պարտավորեցնող է։ Հա, դու ես պատասխանատվություն ես կրում։ Ահա, ընդհանրապես զինվորականի մոտ ամենակարևորը իր գլխարկն է, գլխարկը իր պատիվն է, ասենց ասեմ։ Ու գլխարկը կյանքում պետք է գետին չընկնի, ասենց ասեմ, դա իր պատիվն է ու ինչ պիտի պատի։ Բարձր պես է, թե կոկոչում է, թե ամեն ինչը քո պահելա ձևով, քո ամեն ինչով քո պարտականությունները լավ իմանալով։ Ինչ խորհուրդ կտաք զինակոչիկներին, հաշվի առնելով, որ որոշակի փորձ ունեք։ Որ ամեն ինչ այտենց ծանր չնան, էլի ամեն ինչ հեշտ է լինելու, որտեվ վստահեմ հիմա այս ապրիլյան այդ քարոր պատրիազմից հետո իրադարձությունները այնց է դասավորվել, որ հիմա առաջինը հայ զինվորն է ու բոլորը շատ լավ են էլի վերաբերվում մեր զինվորներին, այնց են անում այդ ամեն ինչը, որ ջերմ հարաբերություններ լինում մեկը մյուսի հանդեպ, ու ամեն ինչ այնց է լինում, որ բոլորը գնան հասնեն իրենց ծնողներին։ Շատ շնորհավորում եմ հանցած բոլորը, որ տարի եք ուզում։ Հələ չենք ճանապարհի, հələ չենք ճանապարհի, հələ չենք ճանապարհի։ Այստեղ կարեն են, դիտի հետ։ Դեմի ստեզ ու տարեր ածից բանում ու ճանապարհի։ Մարտան։ Գրիլո։ Մարգո։ Յո։ Լիլիան Սանգելը բանասում է դարելությի իչ չես որ, ծնողների զանչի։ Մեր պարտքն իմ տղեն իրա պարտքն կատարում, Հայաստանի սահմանները պետք է պաշտպանվի, անառիկ լինի, մենք բոլորս պարտավոր ենք ծառայելու։ Բոլորից էլ պահանջում ենք, որ բոլորն գնան ծառայեն, առանց տրտնջալու, առանց որևէ բանի։ Դա մեր բոլորի պարտքն է, մենք պարտավոր ենք։ Ցանկանում եմ, էլ եմ ասում, մեր երկրին խաղաղություն լինի, մեր սահմանները ամուր լինեն, մեր զավակներին ո՞նց հանձնում ենք պետությանը, նույնությամբ մեզ վերադարձնեն։ Իմ խնդրանքը որպես ծնող միայն դա է։
Եղավ, շնորհակալ։ Բոլորին Աստված Աստու աչքն ու ձեռքը անպակաս լինի մեր երեխաների կողքին։ Այսօր մեկնարկել է 2018 թվականի առաջին զորակոչը, կամ ձմեռային զորակոչը։ Ինքը պլանավորի միջոցառում է։ Մենք իրականացնում ենք զորակոչ, որը նպատակը զինվաճուժերի համալրումն է։ Զորակոչը, ինչպես նախորդ տարիներին պլանավորված է, այդպես էլ իրականանում է։ Բոլորը տեղեկացված եք, որ անցած տարվանից ուժի մեջ համատել զինվորական ծառայության մասին օրենքը, որտեղ որոշակի փոփոխություններ կա զինվորական ծառայության վերաբերյալ, ասել եմ ես ծրագիրը, կամավորական սկզբունքներով ծառայությունները ընդունելու է պայմանագիր դինքել զինվաճուժերի հետ եւ իր ծառայությունը իրականացրել ես եմ ծրագրի շրջանակներում, նաեւ օրենքի մեջ մի շարք փոփոխություններ է կատարվել, հանվել է 50 կիլոմետր հեռու ծառայելու այդ արգելքը։ Ընդհանրապես ցանկացած ինձանալով կարող է միջակայանության ժամանակ, նաև իր միջակայանության ընթացքում զորակոչվել իր բնակության մոտ վայրի մասին։ Հանվել է արտոնությունների ծոփող ծառայողների մինչև 50 կիլոմետր ծառայության վարը և դրա փոխարեն մտել է արտոնություն, որ այդ ծառայողները ծառայելու են երկրորդ կամ երրորդ կարգի զորամասերում, մարտական հերթապահությունը չգրկված զորամասերում։ Մնացածը նույն է, որոշակի փոփոխություն է կազմակերպել սննդի կազմակերպման հետ կապված։ Այսօր զինծառայողները ճանապարհելու ժամանակ ոչ թե զինվորական օրապահիկ են ստանալու, ինքը որոշակի դժվարություն է ճանապարհին սնվելու համար, այլ պատրաստի սննդատեսակը մատակարարելու, որ ինձ համար շատ հեշտ է լինելու ճանապարհին սնվելու համար։ Այսքան փոփոխություններ։ Պարոն Հակոբյան, իսկ ես եմ ծրագրով դիմողների թիվը ավելացել է։ Ամսի 30-ի դրությամբ, դեկտեմբերի 30-ի դրությամբ ունենք 120 հոգի։ Պատիվ ունեմ ծրագրով։ Պատիվ ունեմ ծրագրով, դա Երևա, երբ որ գավարտեն դպրոցները եւ ընդունվեն համալսարաններ, այդ ժամանակ մենք ես եմ առանձին ստորաբաժանում է լինելու։ Այո, ինքը առանձին ստորաբաժանում է լինելու, ինչպես պատրաստության ամբողջ ծառայության ընթացքում իրենք առանձին են ծառայում։ Ինչու առանձին։ Որտեղ իրենց ծառայության վարը, ծառայության ձևը տարբերվում է մնացած ծառայողների ծառայությունից։ Նաև հակոբյան, դուք զրուցեցիք ծնողների հետ, նրանց մտահոգությունները լսեցիք։ Այդ մտահոգությունները տարիների ընթացքում փոխվում են, այդ դուք տարեստարի փոփոխություններ եք նկատում, արդյոք ավելի շատ ինչ չի նկատում։ Բարեբախտաբար ոչ մեկը մտահոգություն չհայտնեց։ Միակ մտահոգությունը այն է, որ կարոտելու են։